100 մասնակից 7 երկրից Արցախի ներդրումային հիմնադրամի եւ Երևանի առևտրաարդյունաբերական պալատի նախաձեռնությամբ հավաքվել են Ստեփանակերտում քննարկելու տնտեսության արդի խնդիրները։ Նախորդ տարի այս ձևաչափով հանդիպմանը արտասահմանից 3-4 գործարարեր մասնակցել, այս տարի նրանց թիվը 15-ի է հասել։ Այս տարի մենք ունենք աճ դրսի կազմակերպությունների հետ կապված։ Այսօր մասնակցում են այստեղ Բելարուսիայից ներկայացուցիչներ, Ռուսաստանի Դաշնության, Շվեյցարիայից։ Նմանատիպ համաժողովները մեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործարարներին հնարավորություն են ընձեռում կապեր ստեղծել արտերկրյա մեր գործընկերների հետ։ Հուսով ենք, որ մեր մասնակիցների սպասումները կարդարացվեն։ Ժամանակն է, որ Արցախը ներկայանա իր բրենդով։ Այս տրամաբանությամբ են ընտրվել համաժողովում ներկայացվող թեմաները։ Կարծեմ, որ ծննդամթերք ու IT-ն շատ կարևոր խնդիր են հիմա ուզում ներկայացնել՝ տուրիզմը։ Արցախում գործարար միջավայրի ակտիվացումը եւ ներդրումների խթանումը պետական քաղաքականություն է։ Դրան են ծառայում նաեւ հարկային արտոնությունները եւ պետական աջակցության ծրագրերը։ Փոխվարչապետ Արտուր Աղաբեկյանը վստահեցնում է, անհրաժեշտության դեպքում նաեւ անհատական մոտեցում կցուցաբերվի՝ տվյալ գործարար ծրագրի յուրահատկությունները հաշվի առնելով։ Անհրաժեշտության դեպքում անհատական մոտեցում, անհատական երկխոսություն ներդրողի հետ։ Այդ հնարավորությունը ամենաբարձր մակարդակում կարող է տեղ ունենալ, եթե այդ արտահայտված համագործակցության թիրախը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հզորացումն է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացու համար աշխատելու միջավայրի ձևավորումն է։ Համաժողովի բացման պաշտոնական արարողությանը B2B ձևաչափով հանդիպումներն են հաջորդել։ Այս դեպքում գործարարը գործարարի հետ է քննարկում համագործակցության հնարավորությունները։ Անահիտ Պետրոսյանն Արցախյան բիզնես համաժողովին երկրորդ անգամ է մասնակցում։ Կարողացել ենք մաշկային դիսպանսերի հետ կապնվել եւ Արցախում գործող բավականին խոշոր դեղատնային ցանցի հետ արդեն ակտիվ գործունեություն ունենք։ Բելարուսի ժամանած գործարարը խմորիչներ եւ բույսերի աճի խթանիչներ է առաջարկում։ Համոզված է, ագրարային ուղղությունը զարգացնող Արցախում գործընկեր կգտնի։ Представителями значительного союза արդեն տեղի գինեգործների ասոցիացիայի նախագահի հետ ենք հանդիպել։ Հետաքրքրվում են մեր խմորիչներով եւ աճի խթանիչներով, նաեւ գյուղատնտեսության փոխնախարարի հետ ենք հանդիպել։ Համաժողովը կշարունակվի մինչեւ հունիսի 29-ը։ Այդ ընթացքում մասնակիցները հնարավորություն կունենան լինել տեղի ձեռնարկություններում, ինչպես նաեւ բնական ու պատմաճարտարապետական հուշարձաններում։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր